Հունիսի 16-ին լույս աշխարհը եկել դերասան Էդգար Եգիթյանի «Առաջնեկը»։ Զույգը տղա է ունեցել։ Ի տարբերություն շատ հայտնիների, ովքեր ցույց չեն տալիս իրենց նորածին երեխաների լուսանկարները կամ ավելին նրանց դեմքին փոքրիկ սմալիկներ են տեղադրում, Էդ Եգիթյանը և նրա կինը որոշեցին, որ պետք է հանրայնացնեն որդու առաջին լուսանկարները։ Այս անգամ էլ տեսանյութեր են հրապարակել իրենց ինստագրամյան էջերում, որտեղ ցույց են տվել, թե ինչպես են նորածին որդու հետ գնացել զբոսնելու գազանանոցում։